Երկրի թիվ 1 JavaScript կուրսը շարնակվում է, կապի մեջ է բլոգեր Հովհով Արթանյանը։ Հիմա, մենք հասկացանք այն, որ եթե սրա վրա սեղմել ենք, ես ապրանքը պետքա տեղադրվի սայլի մեջ, ուրեմն պետքա դա մենք սարքենք, նայք ինչ ենք անում, մի հատ մեծ դիվ ենք սարքում ընդհանուր, մեծ դիվ, եկեք դա հիմա դնենք, բնականաբար դա ստեղի չենք դնելու, դա ադի հետ ոչ մի կապ չունի, դա պետք է սենս թենես լինի, դրա համար ես իջնում եմ ամենա ցածը, սա ինչն է, close perfect list slider, փակելու երևույթն է, էսի ռադիոներն են մի խոսքով, ամենա տակից, այստեղից ստեղծում եմ նոր բաժին, անուն ենք հորինում, կոչում եմ card blog, այսինքն ընդհանուրն է, see of create div, և մեզ պետք է սա դնենք body ներսում, նու մի հատ կոդ ունենք է, մենք script-ին վեկալել էինք, արել էինք, ուրեմն after document query selector, տենում եք, այս կոդի հետ էի, մենք հիմա սկրիպթին կարանք էլի վեկալ ենք, և ասենք դրանից առաջ, ես ասեցի after, բայց չէ, բեզի before ապեք, որտև after-ը սկրիպթից հետոյա կցելու, բայց պես պետքա սկրիպթից վերև ընգնի, սենց, car block-ը դրեցինք, okay, և հիմա կարող ենք զբաղվել սրանց արդեն արտաքին տեսքերով. Այսենց հավեսով աշխատելով էթում ենք position fixed fixed top 0 left 0 տակ background ինչ-որ սևոտ գույն, ստուգում եմ, որ նստելա, սկսում ենք նայելը, մեզ նաև չապա պեկ տալ, իարկ եմ ստեկ գնաց width 100% հետ 100%, նայում ենք, նստելա, գույնը մի անգամից փոխում եմ, RGB-A, որ ավելի մուկ վայրանտով կարողանանք դնել, ահա, ավելի մուկ ծեմա, օքեյ, սրան Z index, բարձրոտ թիվ, բայց այնքան բարձր չէ, որ մեր ես կախարդական շերտը ընգնի տակը, բարձրանում եմ և նայում եմ, թե ինչքան ենք մենք դրել, այի դրան, 10 ենք դրել, հետևաբար դա պետք կլինի 10-ից ցածր, 8 է կլներ, 7 է կլներ, 9 է կլներ, էական չէ թվերը, ես սենց ինչ-որ թվեր գրելով էթում եմ, եթե կզգամ կարիք կապոխելու, դա կանենք, հավելալ ինվորմայցիա, զետ ինդեկսի թվերը ինչ կան ուզի մարդը կարագրի, այսենց թվերը կարագրի, ոչ մի արգելք չկա, որ օրինակ չես կարա այս ինչ թվից բարձր գրես, մի խոսքով էտի ստացվելա, հետևի պահը էլի խավարացնում եմ ես, back, drop, filter, blur, պիքսելով խավար, ահա, համարյա բան չի երևում հետևից, շատ լավա, շատ լավա, տեսեք, դե էս շերտը կա չէ, բայց էս շերտը հոչի մենակ, նայք ինչ ա լինելու, էս շերտի մեջ մի ատել ա շերտ լինում, հա, մի ատել ենք մենք բաժին այսենց բացելու, որի մեջ տող արտող մենք ապրանքները ցուցադրելու ենք, այս դիզայնն է մեզ պետք գալու, որ ստանանք, այսինքն երբ որ դու add ես անում, ստեղծվում է մի հատ այսենց տող, այսենց նոր տող է ստեղծվելու, այս բաժնի մեջ, որդե արդեն կորոշենք ապրանքները, իր ամեն ինչով, անուններով, գներով և այլ անքանակներով, ոնց հատ տեղադրվում, դրա շուրջ դեռ կզբաղվենք, կասցնենք, հիմա այս հատվածն է պետք իրականացնենք, ուրեմն դե հասկանում եք էսի մեծ դիվնա, պետքա մի ատեն նոր դիվ չէ,
Եկեք արդեն անունելի հորինենք, որոշենք, կոչում եմ Card Items Block, այսինքն կոնկրետ հատիկների, նյութերի, հա, բլոկնա, հարկղնա, որը էլի C ֆունկցիայով create-ա լինում, տենում եք ինչքան հարմար է C-ն, ինչքան լավ ֆունկցիա սարքեցինք մենք, div-ը կա, և հիմա ես կարող եմ գրել card block append card items block, և սկսեմ սրա տեսքով նույնպես զբաղվելը, card items block style ինչ-որ մի եղանակով, ահա, և width-ն եմ հորինում, օրինակ թողնի 75%, height էլ ինչ-որ %, մի հատ գույն եմ դնում, որ պարզ դա երևա, ահա, հրաշալի է, տակ, սա բերում եմ իդյալական մեջտեղ ծնողից, display flex, justify content center, align items center, այդ նվելա իդյալական մեջտեղում, շատ լավ, անկյունները կորացնում եմ, կամ մենակ այս անկյուններն եմ կորացնում, այս հատվածը թողում եմ, մենք ստե նաև ռոլիկ ենք ունենալու, կանեմ սենց բան, ահա, այսպիսի 4 արժեքներով, և ուղակի ես սա չնայեցի ինչի մեջ եմ գրում, ինչպես չի դա card block-ի մեջ գրեմ, ահա, մենք flex-ներով դա բերեցինք մեջտեղ, մեզ պետք է այս երևույթը կլորանա, հետևաբար սա կհանենք մեջից, կդնենք card items block-ի մեջ, սենց է պետք անել, ահա, անկյունները սիրոն կլորա, այս հատվածը չէ, օքեյ, հիմա այսինքն մենք էս էլ ունեցանք, և իբրև թե սրա մեջ կարող ենք արդեն create-ները դնել, պետք է մտածենք, տեսեք, պետք է ամբողջը շատ ճշգրիտ կերպով անենք, որ հետո խնդիրներ չլինեն, հա, պետք է ամբողջի մասին, մանրամասն մտածվի, դա ուղղակի հնարավոր չի, անգիրարած, հետալ, ինչ-որ վազելով առաջ, պետք է ամբողջը հաշվարկվի, մենք սա ունենք, ենթադրենք, add-ի վրա սեղմեցինք, ստեք գցեցինք, ահա, ենթադրենք, էլի, մի քանի հատ դրեցինք, հետո լինելու է անենց, որ շատ է լինելու, և պետք է տեղ չանի, մենք պետք է ունենանք ռոլիկ, ռոլիկով գնանք գանք, ըհը, բայց ես հատվածում էլ մենք պետք է ունենանք ընդհանուր գին, այսինքն բոլոր ապրանքները միասին վերցրած, ինչ արժեր, հա, բայց այս երևույթը, եթե մենք թողենք այս div-ի մեջ, ռոլիկով գնանք գանք, խնդիր կունենանք, ագին հետարքիր բաներ կարապատայի, եթե մենք սա ուղղակի դնենք այս մեծի մեջ, և ինչ-որ absolute-ով հանենք դնենք, մի քիչ դժվար կլինի ստե բերել իդեալական գցելը, ավելի լավ է մենք չալարենք և ևս մեկ հատ div բացենք, այս div-ը, հա, այս բաժինն է, թո մի հատ է լինի div մեջը, որը նոր իր մեջ կունենա այդ ապրանքների տողերը, իսկ այս մեծ div-ի մեջ մենք ինչ ուզենք արդեն կպահենք, առավելություն կունենանք, դրա համար ստեղծում եմ ևս մեկ div, տակ, էլի անունը պետք հորինել, մի քիչ դժվարանում արդեն անուններ հորինելը, որովհետև ամենալավ անունը ոնց որ զբաղացրել ենք, card items block, սա կարելի է կոչել card line block, հենց տողերի արդեն block-նա, C of create, ահա, div, սա էլ գցում ենք card items block-ի մեջ, օքե, append child, մեջը գրվեց card line block, և, ահա, զբաղվում եմ թեթև սրա ոճային կանոններով, և ավարտում եմ այս վիդեո դասը, վիդ չեմ գրում, որտև սենց թե ընենց 100% վիդը,
hate գրեցի, hate գտը, 100% background, ուղղակի կոդերը ջարդելով, էթում ենք վայելելով, ահա արդյունքը պարզ երևում է, եւ արդեն ինչպես ասեցի, շարունակությամբ ես զբաղվում եմ իմ հաջորդ վիդեոդասից սկսած, սա JavaScript Zero to Hero or Masterclass կուրսն է, ուժեղագույն JavaScript կուրսը, դասերը վարում է բլոգեր Հովո Վարդանյանը, բաժնորդագրվում եք Music Վարդանյան YouTube-յան ալիքին ու կհանդիպենք հաջորդիվ։